Տեխասի համալսարանական կորպուսում դատարկությունն ու լռությունն անսովոր են։ Անհայտ անձը կրակ է բացել համալսարանի տարածքում, ինչի հետևանքով մահացել է երկու կին, վիրավորվել երկու տարեկան երեխա։ Երեխայի վիճակը կայուն է, ուսանողների անվտանգությունից ելնելով համալսարանը շրջափակված է եւ հսկողության տակ։ Դեպքից հետո հրաձիգը թաքնվել է, ուժեղացված հսկողությունը հենց այս պատճառով է։ Հետաքննության մանրամասները ոստիկանները չեն հայտնում, հանցագործության շարժառիթն անհայտ է։ Դեպքն արդեն երկրորդն է Տեխասի այս տարածքում վերջին մի քանի ամսում։ Ուսանողներին հոգեբանական օգնություն են տրամադրում։ Ընդամենը երկու տարեկան։ Ինչու։ Սա չպետք է տեղի ունենար այստեղ։ Ես դեռ դողում եմ, չեմ հասկանում, թե ինչ է իրականում կատարվել ներսում։ Կալիֆոռնիայում էլ անհայտ անձը կրակ է բացել Լոս Անջելեսից Սան Ֆրանցիսկո ուղևորվող ավտոբուսում, որում 40 մարդ է եղել։ Զոհվել է 1, վիրավորվել 5 ուղևոր, մի քանիսի վիճակը ծայրահեղ ծանր է։ Ուղևորների հերոսական քայլերի շնորհիվ հնարավոր է եղել խուսափել ավելի մեծ կորուստներից։ Հանցագործին վնասազերծել են ուղևորները, նրանք նաև առաջին օգնություն են ցույց տվել վիրավորներին։ Ոստիկաններին հաջողվել է ձերբակալել հրաձիգին։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։